Ուզում եմ մի քանի տեղ կարդանք ու իրար հետ մտածենք։ Սկզբից Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Երկիրը անձև ու պարապ էր, անդունդի վրա խավար կար, Աստծո հոգին ջրերի վրա շարժվում էր։ Աստված ասեց լույս լինի և լույս եղավ։ Աստված տեսավ, որ լույսը բարի է, և Աստված լույսը խավարից զատեց։ Աստված լույսի անունը ցերեկ, խավարի անունը Աստված լույսի անունը ցերեկ, խավարի անունը գիշեր դրեց։ Իրիկուն և առավոտ եղավ առաջի օրը։ Շատ կարևոր բան է, առաջի անգամ, երբ որ ես եվրայերենին մի քիչ ծանոթացա, շատ հետաքրքիր բան տեսա։ Տեսեք հաջորդ տունը ինչ ասում։ Ուրեմն սկզբից Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Ինչից ստեղծեց? Ոչ մի բանից։ Օրինակ, երբ որ նկարչություն ենք սովորում, իրեր էին տնում սեղանի վրա և մեր ուսուցիչը ասում էր նկարեք, ով ոնց տեսնում է, ինչ գույնի տեսնում է, այդ գույները քսեք ձեր թղթերի վրա։ Բայց նկարչություն կա, որ մարդը իր մտքից է նկարում, ինքը չի տեսնում դրա, իր մտքի մեջ կա, սա կոչվում է ստեղծագործություն։ Եվ այս առաջի բառը, որ ասում Աստված ստեղծեց, շատ տարբեր է մնացած բառերից։ Կարդապ տեսեք, սկզբից Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Մյուս օրը ինչ է ասում, օրինակ չորրորդ օրը, Աստված ասաց թող լույս լինի, բայց ստեղ ստեղծել բառը, ստեղծել բառը, այս բառը, որը ստեղ գրած է, մնացած տեղերը, որ ասում է, Աստված մարդուն արեց, կերտեց, ոչ թե ստեղծեց։ Ինչի համար, որտեղ նախնական նյութ կար մարդուն սարքելու, այդ նյութը ի՞նչն էր, ցեխը, կավը, հողը, չէ, ասում է մարդուն գետնի հողից ստեղծեց։ Օրինակ Հիսուսը հետաքրքիր բան արեց, հիշում եք այդ կույրը, որ չէր տեսնում, Հիսուսը շաղախ շինեց կավից, քսեց աչքերին, Հիսուսը ինչ ասեց իր աշակերտներին, ասեց, ես այն Աստվածն եմ, եմ որ ստեղծում էր, եմ որ մարդուն ստեղծեց հողից, այդ նույն Աստվածը ես եմ ու եկել եմ։ Հետո հետաքրքիր բան ենք տեսնում մենք այստեղ, այստեղ տեսնում ենք, որ ամենասկզբի ստեղծագործությունը երկինքն ու երկիրը ստեղծեց, ոչ մի բանից, չգիտեմ տեղյակ եք թե չէ, 20-30 տարի է, որ ամբողջ աշխարհում տիեզերաբանության մեջ իշխում այս տեսությունը, որ իրոք ոչ մի բանից է ստեղծվել ամեն բան։ Շատ կարևոր է այս սկզբունքը, բայց մնացած ժամանակ, երբ որ Աստված ուզում է ստեղծի, խոսում է, ինչի՞, չգիտեմ, օրինակ, տեսեք, Աստված ասեց, ջրերը կենդանություն շունչ ունեցող սողուններ թողանեն, ինքը չգիտես ինչի խոսում է, լեկեք առաջի օրը մի հատ նորից կարդանք։ Երկիրը անձև ու պարապ էր, անդունդի վրա խավար կար, Աստծո հոգին ջրերի վրա շարժվում էր։ Ուրեմն տեսեք ինչ կա, Աստված ամենակարևոր մի բան արեց, որ մինչև այսօր մարդիկ չեն ուզում հետի ընդունեն, Աստված խավարը լույսից բաժանեց, և այս բաժանումը պետք է ասել շատ խորն էր։ Չեմ ամտուք էչ ներկանողները կիմանան, էլի, եթե սպիտակ ներկին սև ես խառնում, ինչ անում, գորշ, գորշ, միշտ մարդիկ ուզում են
լույսը խավարի խառնել։ Բայց Աստված դրանք բաժանել է։ Այստեղ նստողներիցս եթե 1-2 հոգի, 3 հոգի խավարը լույսից բաժանած, իրանց կյանքի մեջ շտկած ու բաժանած մարդիկ ունեին, այսօր աղոթքը Աստված կլսեր եւ մեզ ողորմություն կաներ։ Իսկապես խնդրենք թող Տերը մեզ ողորմություն անի։ Ի՞նչ է խավարը։ Լույս որտեղ չկա, այնտեղ խավարը։ Այդ օրինակ գիշերը ո՞նց է գալի։ Արևը չի փոխվում, արևը անշարժ իր տեղում է։ Ուղղակի երկրագունդը պատածվում է, գալիս է մի տեղ, որտեղ լույսը մեր վրա չի ընկնում, ըլնում է խավար։ Հետո այդ լույսը երբ որ ընկնում, ըլնում է լույս։ Շատ կարևոր է, որ Քրիստոսը մեր սրտերի մեջ ծագեց։ Հիշում եք ո՞նց է ասում Պողոս առաքյալը։ Աստված ասեց, թող լույս լինի եւ լույս եղավ։ Եվ ինքը անձամբ Աստված մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի լույսը։ Այսինքն երբ որ այդ լույսը գալիս է, մենք մթի գործերը, խավարի գործերը, անիմաստ գործերը պիտի մի կողմ դնենք։ Եթե միանգամից չես կարողանում, գոնե մաս-մաս, քիչ-քիչ, աստիճանաբար, մենք պիտի այս գործը, գործընթացը կատարենք մեր կյանքի մեջ։ Երկրորդ հետաքրքիր բանը ի՞նչ է։ Ասում է, Աստծո հոգին ջրերի վրա շարժվում էր։ Ուրեմն հենց սկզբից, ստեղծագործության սկզբից մենք տեսնում ենք Հայր Աստված, Սուրբ Հոգին Աստված, որ ջրերի վրա շարժվում է, եւ Աստծո խոսքը։ Եվ այս խոսքը շատ կարևոր է։ Մենք ձեզ բաժանել ենք այգաշարքի, չէ՞։ Այգաշարք։ Այգաշարք, թե այգաշարք։ Այգաշարք։ Հա՞։ Այգաշարք։ Այգաշարք, հա՞։ Ուրեմն այսօրվա պատգամը, ո՞նց ասեմ, համարի անգիր գիտեմ գիրքը, այսօրվա պատգամը սրտիս վրա շատ ազդեց։ Ասես ձուկ ձեր տրամաբանության, կրոնական փորձառության, ուզում եք ձեր կողքերը պատնեշ սարքեք, որպեսզի Աստված չներթափանցի ձեր մեջ։ Ես ինչ խորամանկ ա մարդու անձը։ Ես բաներ գիտեմ, շատ լավ բաներ գիտեմ, շատ լավ քրիստոնեական դասեր եմ տալիս, սերտողություններ եմ անում, ես եմ անում, էլ եմ անում։ Ես ավետարանը համարի անգիր գիտեմ, հա՞։ Եվ ես գիտելիքները ինձ համար բերդի նման մի բան են, որպեսի Աստծո լույսը չգա իմ սրտի մեջ։ Մենք այս բաները լսելուց մի հատ խոսք ունենք ասելու։ Տեր ողորմի։ Տերը թո բոլորիս ողորմի։ Բայց Պողոս առաքյալը մի հատ ուրիշ ձևակերպում է տալի այս ամենին։ Ասում է Աստված, որ ասես լույս լինի, լույս եղավ։ Եվ Աստված մեր սրտերի մեջ ծագեցրեց ինքը անձամբ գալով Քրիստոսի փառահեղ լույսը։ Ես որ դարձե մեկը, մենակ Սուրբ Հովանեսում էր եւ Սուրբ Սարգիս եկեղեցում էին, որ քահանաները չէին արգելում ամեն կիրակի հաղորդություն վերցնել, չեմ ան գիտեք թե չէ, այ 76 թվերներ, մենք մեծ մասամբ այդտեղ էինք գնում, որոշ հոգևոր էին քահանաները Սուրբ Հովանեսում եւ շատ բարեհամբույր էին։ Հիմա փառք Աստծո մի քիչ լուսավորվել են, մարդուն ասում են՝ դու սխալ ես, պտի հաղորդություն չվերցնես։ Ո՞վ է Սուրբ, հլը մեկին ցույց տվեք, մի հատ Սուրբի դրեք, մենք տեսնենք եւ ասենք այս մարդը Սուրբ է, կարա հաղորդություն վերցնի։ Մենք հավատքով ենք սրբված, մեր մեղքերը Աստված հավատքով են ներել։ Երբ որ եկեղեցին կանչում է մեզ հաղորդության, երկու իմաստ ունի։ Առաջինը Սուրբ հաղորդությունը մեզ զորացնում է, որ քրիստոնեական կյանքը ապրենք, երկրորդը մեզ բժշկում է,
մեզ ճար ու դարմանա դեղա որպեսի մենք լավանանք կաստուրվենք կարողանանք աստծո ճամփեքով ընթանանք Տերը միշտ աստծո խոսքը եկեղեցու վարդապետությունն ու դավանանքը անկեղծ ձևով հավասարակշիռ ընդունելու ամենքի շնորհ պարգևի Շատ հետաքրքիր է Քրիստոսի հենց առաջի օրը հայտնվելը Աստված չգիտես ինչի ստեղծագործությունից առաջ խոսում է Եվ ես շատ կուզեմ որ ամեն անգամ մենք Աստվածաշունչը կարդալուց համբուրենք ինչի համար ենք համբուրում գիտեք ինչի համար ենք կարդալուց առաջ խաչ հանում որ ժամանակ ունենանք մտածեք այս ինչ գիրքը ես հասարակ գիրք չի հիշում եք եկեղեցին ավետարանը կարդալուց ինչ է երգում են չէ ասե աստված հիշում եք չէ ես հենց սովորական խոսք չի Մաթեոսն գրել, Մարկոսն գրել, Ղուկասը, Հովանեսը, Պողոս առաքյալը, էսը, էնը, չէ՞, բայց էսի ինչը, սա Աստծո խոսքն է, Աստված խոսում է մեր սրտերի հետ, մեր սրտերի մեջ իրա լույսն է ուզում թափանցի, եթե մեր սրտերը բացենք Աստծո առաջ, ինքը պիտի գա, մեզ պիտի օրհնի, մեզ պիտի քաջալերի, որպեսի խավարի գործերին չվստահենք, Աստծո լույսը, Աստծո լույսի թակավորությունը մեր սրտերի մեջ իր զորությունով տարածե ամեն։ Հաջորդը ինչ հետաքրքիրը։ Ուրեմն մի հատ ըստեղ կարդացինք սկզբից, մի հատ էլ Հովանու ավետարանը որ բացում ենք, շատ հետաքրքիր մի հատ բան է։ Հովանու ավետարանը հենց այդպես էլ սկսում է։ Սկզբում էր բանը, բանը Աստծո մոտ էր, բանը Աստված էր։ Բանը կամ էլ հայերեն շատ հոմանիշ բառ կա, խոսքը։ Ուրեմն խոսքը սկզբում էր։ Այս սկիզբը, այս սկզբում Աստված ստեղծելուց միլիարդավոր տարիներ առաջ։ Որտեղ Քրիստոսի սկիզբը սկիզբ չունի։ Համիտենականության մեջ է Քրիստոսի մարդեղությունը ուշադիր լսի վերջ չունի դա համիտենականության մեջ է որովհետև մենք հայտնության գրքում տեսնում ենք տիեզերքի համիտենական նկարը պատկերը չէ այնտեղ ի՞նչ ենք տեսնում գահ ենք տեսնում գահի վրա նստած աստծուն ենք տեսնում գահի վրա նստած գահի մեջտեղում ում ենք տեսնում մի կառնուկի որպես թե մորթված Քրիստոսը սրանք հավիտենական արժեքներ են շատ կուզեի որ ժամանակ առ ժամանակ մենք մտածենք արժեքների մասին արժեքները կան ժամանակավոր եւ հավիտենական օրինակ ես կոշիկ ունեմ այս վերջերս Ինձ մեկն էլ կոշիկ տվեց, ես սիրով վերցրեցի, հագնում եմ, ուրախացա բան։ Ինչ է, ժամանակը բան, ինչքան պետք է հագնես այդ կոշիկը։ Մի օր փչանալու է, քցելու ես աղբակը, կամ եթե կոշիկը չփչանա, ես եմ փչանալու, ել չեմ կարա այդ կոշիկը հագնեմ։ Ճիշտ է, հիմա մեռելների կոշիկ են հագցնում, բայց առաջ չէին հագցնում։ Այսինքն սրանք ժամանակավոր արժեքներ են։ Եվ սրանք կորելու են ու գնան, բայց համիտենական մեկը կա, Աստված եւ Աստծո հուսացողները երբեք ամոթով չեն մնալու, երբեք ամոթով չեն մնալու։ Մենք հուսացել ենք Աստծուն, ասենք, մենք ամոթով չենք մնալու, մենք ամոթով չենք մնալու, որովհետեւ Տիրոջն ենք հուսացել։ Հիմա տես ինչ է անում այդ խոսքը։ Ասում է եւ Աստված ասաց եւ սկսում է պատմել թե այդ գործը ոնց անում ու Աստված վերանով խոսում է եւ կատարվում է Երբ որ ես ուշադիր լսի այս տեղը երբ որ ես ուզում եմ Աստվածաշունչը կարդամ գիրքը չեմ բարձրացնում կրանում համբուրում եմ հետո ի՞նչ եմ անում հանուն հոր
եւ որթով եւ փոքուն սրբով խաչ եմ անում, հա? Ես ի՞նչ եմ ասում։ Ես ասում եմ Աստված ջան, ես քո նույն խոսքը հիմա էլ խոսի, թողի մեջ ստեղծագործի, կերտի, արարի։ Ոնակ տեսեք Հիսուսը ի՞նչ է ասում։ Այդ իշխանը որ եկավ Հիսուսին, ասում է գնա, քո որդին առողջ է։ Հիշու՞մ եք։ Մարդը հավատաց ու գնաց։ Բան չի արել։ Մի խոսք խոսեց Հիսուսը, մարդը վստահեց այդ խոսքին, գնաց։ Երբ որ գնում էր, ահագին գնաց, երևի ես իմ իշխան չգիտեմ, մեկ էլ տեսավ իր ծառաներն են այդ ճանապարհով գալի։ Ասեց ի՞նչ է արել։ Ասում է որդիդ լավացել է։ Ասում է երբ լավացավ։ Ասում է երեք ժամը 7-ին։ Եվ ես մարդը զարմացավ, որ այդտեղ իրան խոսել է Հիսուսը, եւ այնտեղ հերու տե պաստորեն մի օրվա ճանապարհ այդ իր երեխեն լավացել է նույն ժամին, երբ որ Հիսուսը խոսեց։ Ուրեմն մենք տեսնում ենք ավետարանը նույն խոսքն է։ Մենակ մեր հավատքը պիտի փոխենք, վերակերտենք մեր հավատքը, խնդրենք Աստծո հոգուն, որ նույն ձևով գա մեզ ու սովորեցնի, որպեսի Աստծո խոսքը մեզ կերտի, մեզ նորոգի, մեզ թարմացնի, մեզ գուրգուրի փոխի, մեր սրտի մեջ աստվածային փառքի լույսը ծագեցնի։ Սա տարբերվում է մնացած ընթերցումներից։ Ինչի համար? Որտեվ գեղարվեստական գիրք չի։ Ես վերջերս ուզում եմ մի քիչ ուշ քնեմ, բայց աչքերս փակվում է, չեմ կարող։ Գիրք ունեմ, այտենց կարդում եմ։ Բանա, ավետարանի մասին գիրքա, մեծ այտենց գիրքա սիրուն նախշուն, դնում եմ, կարդում եմ, մեկ էլ տենում եմ, քունը ստանում է, փակում եմ, քնում եմ։ Ինչ է, դի ավետարանը չի, դի ավետարանի մասին գիրքա, բայց ավետարանի խոսքը թափանցում է մինչև սիրդդ։ Եբրայեցի սուղերձի մեջ ավելի է գրած, ասում է ոնց որ երկու կողմից սուր մտնում է մեր այս հանգույցները, ողերը ջարդում է, բաժանում է իրարից, ամեն բան բաց ու հայտնի է նրա առջև, որին պիտի տանք մեր հաշիվը։ Ուրեմն հաջորդ կետը շատ կարևոր կետ է։ Երբ որ ես Աստվածաշնչը կարդում եմ, ես հանդիպում եմ մեկին, ով ամեն բան գիտի, իմ մտքերը, իմ ծածուկ մեղքերը, իմ ծածուկ գաղափարները, իմ ծածկադմփոց արած արարքները, ամեն բան բաց ու հայտնի է Աստծո առջև, որին ես պիտի տամ իմ հաշիվը։ Ուրեմն, երբ որ դու տեսնում ես որոշ սխալներ քո խոստովանության մեջ, դու ընդհատի քո ընթերցումը, դու աղոտ քարա, որպեսզի Աստված քո մեղքերդ ների, քո հանցանքները ջնջի, քո անօրենությունները մի կողմ դնի։ Օրինակ տեսեք, ես մի հատ ձեզ հավատացյալների սխալ վարմունքի մի բանը ձեզ պատմեմ։ Օրինակ մենք հայր մերի մեջ ասում ենք, հեր ջան, ների մեղքերը չտեն շի, իմ սխալները ների, ոնց որ ես ուրիշներին, է ուրիշներին դու ներել ես։ Հլը մի հատ կանգնի, այդ հայր մերը կիսատ ասա, ըտեղ կանգնի տեսում չես ներել։ Երեք մեկը կար, ինձ թվում էր ներել եմ արդեն, 15 տարիա քարոզի չի գալել, տեսա չեմ ներել։ Մեղա եկա, բերք ասա, իրան զանգեցի, բայ ասեց Համլետ ջան, Էսյան են, այդ ջան ասեց, բայց արածները ջան էր։ Ինձ բան չի արել, ասեցի ես ասեմ, հաստատ ասեմ, ինձ ոչ մի բան չի արել։ Գալիս ասում է, իմ դեմ ինչ ունես, ես քո դեմ ոչ մի բան չունեմ, ես եղբայրակցս եմ, դեմ եք եղես աղդ։ Շատ վատ բաներ եք արել, շատ վատ բաներ եք խոսել, Տերը մեզ անկեղծ ներողություն խնդրելու, ողորմություն անելու, ամենքին ներելու ողորմություն ու շնորհքը թող տա մեզ։ Ուրեմն հաջորդը Աստծո խոսքը, բժշկարար խոսքը։ Օրինակ Հիսուսն ասում է, ուզում եմ, հիշում եք այդ բոլոտին, ուզում եմ ակրվի,
Սամարացի կնոջը Հովանու երկրորդ գլխի մեջ շատ հետաքրքիր բանը։ Մեզ աշակերտները գնացը տեղ էին գնացը, եկան տեսան, երկու մեծ զարհուրելի բան անում Հիսուսը։ Հիսուսը խոսում ամյած Սամարուհու հետ, երկու մեծ հանցանք էր գործել իրանց ուղեղով, առաջինը կնոջ հետ էր խոսում, որ չի կարելի, երկրորդը Սամարացի հետ էր խոսում, որ հրյանները Սամարացիները մի քիչ հետո երկրորդ տան մեջ գրածը իրար հետ չեն խոսում, զարմացան, այն էլ որ իմանային ինչ են խոսում, ասմա ջուր տուր խմեմ, այն էլ ասում ա, ինչ ջուր, ինչ բան, ախր ես հորը խորըն ա, դու այդ չվան չունես, պարան չունես, որ քաշես, խմես, ես քեզնից ոնց ջուր ուզեմ, դու ես ինձնից ջուր ուզում, հիշում եք այդ խոսակցությունը, մի քիչ բարդ խոսակցությունը, ուրեմն հաջորդը, որ Հիսուսը մեծ բան արեց, սխալ բան, հիշում եք ինչ արեց, այդ դիպավ այդ բորոտին, ասեց, ուզում եմ մաքրվի, հիշում եք այդ բանը, բորոտին կպնողները ով էին, ինչ էին դառնում, անմաքուր, պիտի գնային 7 օր, տառապեին, եսի մաքրվան բաներն անեին, զոհերն անեին, հետո պիտի գնային իրանց քահանային ցույց տային, ասին հլնայի, տես, ես կեղտոտ եմ թե չէ, որտեվ կարար որոտությունը կար, չէ, կպներ իրան, բայց ինչի չարեց Հիսուսը այդ բաները, որտեվ ինքը լույսի աղբյուրն էր, մաքրության աղբյուրը, եւ նրա խոսքը բժշկարար է, ուրեմն ես Զաքարյան Համլետ ծնված 1947-ը թվին, երբ որ կարդում եմ այս գիրքը, այս խոսքը ինձ կարա բժշկի, նույն խոսքը, ինչ հետաքրքիր է, մենք եսպես պիտի կարդանք այս խոսքը, եւ եթե ես չեմ բժշկվում, ես պիտի Աստծուն ասեմ, ինչ ա եղել, դե ասի Համլետ, որոշենեմ, որ դու մեռնես, էլ չաղոթես բժշկվելու համար, վայ քեզ փառք Աստծո, ես ինչ լավ արդեն իմ հերթը հասելա, մենք սենց պիտի ապրենք, ուրեմն ես Աստծո խոսքը, Հիսուսի բերանից դուրս եկած խոսքը բժշկարար նույն զորությունը ունի, դրա համար եկեղեցում մենք չպտի նայենք ում գլուխնա բարձ, ումնա ծածուկ, ով ա խոսում, ով ա ինչ անում, մենք պատարակի ամբողջ ընթացքը հենց մտանք եկեղեցի, մի գործ ունենք կարևոր անելու, դե աղոթքնա, մենք դե աղոթենք, եթե պատարակի բառերը աղոթ անգիր չգիտենք, դե նայենք, եթե սրտներից դարդ կա, այդ աղոթքն էլ պիտի թողենք, դե այդ աղոթքը անենք, ինչի համար, որտեղ ընդեղ Աստծո բացահայտ մի ներկայությունն ա, Աստված մեր եւ Տեր մեր, երևեցավ մեզ, հիշում եք, հայտնվել ա, այդ հայտնվելը քիչ ա, քահանան սենց շուռ ա գալեց, տիհը, հիշում եք, չէ, բռնում ա, այս բանը թաթախմտելու մեր բերանը, ոչ թե մենակ տեսնում ենք Աստծուն, օրինակ, դա շատ կարևոր մի հատ կետ ա, որ այդ հաղորդություն առնելուց շատ կարևոր ա, այս բանը իմանաս, որ ուրիշը երբ որ հաղորդություն ա ստանում, դու էլ ես տենում, դե ուշադիր նայես Հիսուսին, իրան ընդե ջարդում են, տնում են այն մյուսի բերանը, հետո իմ բերանը, հետո այն մյուսին եւ այլը, ուրեմն սրանք հայտնություններ են, որ Աստծո խոսքով ի հայտ են գալիս, ուրեմն հայտնության գրքի մեջ Քրիստոսի, որ ասում ա սկզբից էր Աստված եւ Քրիստոսը, եւ Քրիստոսը Աստված էր, սա վերաբերվում ա ստեղծագործությունից շատ առաջ, որտեղ Աստված սկիզբ չունի, բայց Քրիստոսը մի բան ունի, ծնունդ ունի, հետաքրքիր բան ա, գիտես, օրինակ մենք էս Աստվածամորը շատ լուրջ հարց է, էս Աստվածամոր հարցը, երեք մեր եղբայրներից մեկը ասում ա, հեչ մի զարմացի, այսօր ինչ աղանդավոր կա, որ մենք աղանդ չենք ասում, որ երրորդությանը հավատում են, ես են անում, են են անում, առաջի դարում դրանց աղանդ են ասել, սրանք մեծ մասը ծանրացել են Աստվածամոր վրա, հիմա ես
Ավետման բանը վաղը աստվածամոր ծնունդն է, չէ՞, ծննդյան հիշատակի օրն է, հա? Բանը պատահական։ Վաղը ամսին ծնունդ, ծնունդ, ծնունդ։ Այդ հայերեն թարգմանեմ ձեզ հրեշտակի խոսքը։ Ասում ով շնոր ընկալող կույս, Տերը քո հետը։ Բոլորիս հետ էլ Տերն է, չէ՞։ Ասում ով դու Աստծուց շնոր կտար, շնոր բառը կրկնում ով ոնց որ մեր ձեզ տված այդ քարոզի մեջ որ։ Ասում ով հայերեն թարգմանած, ասում ով Աստված գալի է քո մեջ, Մանկան ձևով 9 ամիս եկեղեցու թեմա վարդապետությունը լսել եք 9 ամսվա ժուշկալությամբ եւ 5 օր ավելացած ուրեմն 9 ամիս անոմա ինչ կան 270 օր, հա 70 ամիս մի րոպե Մաթեմատիկան երկուսս է գիտեք, միաց հաշվենք, 9 անգամ 30, 270, տղեքին 5 օր ավելանում է, եղավ 275, 5-ն էլ քո կոմից ես ավելացրել, մի րոպե, մենք գործ չունենք, գիտությունից ես խոսում, հա՞, հա՞, չէ, տենց չի ամիսները, ժամանակ է դի հուլյան, հռոմեական օրացույցն ես դու պատմում։ Այո։ Ոնց ուզում ես ասա։ Ուրեմն, էությունը ի՞նչ է։ Ասում ես դու երեխա ես ծնելու, այդ երեխին Աստված ունելու։ Չնոր բան է։ Անհնար է մարդը մինչև Աստծո զորությունը չգա իր մեջ այս բանին հավատա։ Ուրեմն Քրիստոսը որդի Աստվածը ծնունդ ունեցավ։ Որդի Աստվածը նույն Աստվածն է, որը խոսք է, խոսում նոր է ստեղծում։ Մենք գնանք ասենք, Տեր Աստված, ինչի մի բան ստեղծելուց առաջ դու խոսում ես։ Ասի բալիկ ջան, դու օրը չես հասկանում, կգաս ստեղ, կհասկանաս։ Ինչի է ջրերի վրա Սուրբ Հոգի շարժման, չգիտեմ, որտև կյանքի աղբյուրը, չէ՞, և Աստծո խոսքն էլ էր պետք։ Ուրեմն, այտենց պայթոնի մասին գիրք եմ կարդում, շատ մազալու գիրք է, էլի, աշխարհի ամենամեծ Վիկտոր Համբարձումյանը դե հին ժամանակների աստղագետ է, սա ամենամեծ աստղագետն է, ինչ ասում, գիտեք, ասում անհնարը այս տիեզերքը ստեղծվի, անպայման խոսքը մարդկային ու ապացուցումը թվերով, որը տեղ եղել է մարդու այս ցայնի համապատասխան խոսք, որ առաջանա այդ մեծ պայթունը։ Մեծ պայթունը ինչից առաջաց է, գիտես, ոչ մի բան, խոսքից։ Վայ քեզ բան, այս մարդն էլ, սրանք կանչել են այդ գիտնականները, չեմ ապ տեղյակիք թե չէ, ամերիկյան գիտնականների ասոցիացիա շատ քիչ են էլ, ընդամենը 4000 գիտնականը, որ շատ մեծ մարդիկ են, գիտեք աշխարհում ամենաշատ նոբելյան մրցանակները դրանք են ստանում, ասել են այ մարդ, դու գիտես ինչ ես ասել, չէ ասում, ասում են դու ասում ես, որ Աստված կա, ի՞նչ խոսք, ոչ մի բան չկա, ոչ մի բան, մեկ էլ խոսք առնում, այդ խոսքը պայթուն առաջ բերում և կյանք։ Սմարդն ասում է իսկականից, հա ասում են հեսը աստվածաշունչը, արդ կարդա, շող մեծ մարդ առնում, բրնում կարդում է սաղի մոտ է 4000 է կոնֆերանսի ժանակ ծունկի ագալի աղոտքանը։ Մենք շատ սովոր ենք անաստված հայտարարությունների, մեր հեռուստացույցը անաստված, մեր ռադիոն անաստված, մեր գրքերը, որ կարդում ենք մեծ մասը անաստված, և շատ հետաքրքիր է, որ այս բաները նպատակաուղված անաստվածությունն է, օրինակ անաստվածություն կա, չեմ հավատում, կարող է մեկը հավատում է, բայց ես չեմ հավատում, բայց սրանք նպատակամղված անաստվածություն է, բայց հետաքրքիր է մի ուրիշ բան
Աստծո խոսքի մասին։ Օրինակ էս Պողոսը նամակ է գրում Տիմոթեոսին։ Տիմոթեոսը ասում է իմ երեխին է, ինչ մեկ, իմ զավակն, իմ որդին է, չէ՞։ Կարող է նստեր հետը խոսար, չէ՞։ Բայց Տիմոթեոսը հեռու է, ինքը նամակ է գրում, այդ նամակը կոչվում է ուղերձ, պաշտոնական գրություն, որը պահպանվել է։ Սուրբ Հոգին նենց է արել, որ Պողոսը իր երեխուն հայտնող պատգամը գրի առնի։ Տիմոթեոսին մի հատ բան ասում, ասում է, դու չես կարա Աստված պաշտությունը լրիվ ունենաս, դու պետք է քո անձդ Աստված պաշտության վարժեցնես։ Շատ կարևոր բան է։ Հետո ասում է, սենց արա, նենց արա, նենց արա, նենց արա, քո անձդ ջանը ընտիր ցույց տաս, ոչ թե մենակ մարդկանց, ապա հրեշտակների առջև, չէ՞։ Այսինքն այս խոսքը կարա մեզ փոխի, խոսքը կարող է մեզ սուրբ անել, խոսքը կարող է մեր կյանքը շտկել, մեզ ճշմարիտ ճանապարհների մեջ առաջնորդել, մեր ոտքերին լույս լինի և շավիղներին ճրակ։ Տերը այդպես քայլելու մեզ ողորմություն ասի։ Այդ Այգաշյաղը ով էր գրել։ Ամուսինը չէ՞։ Մեր քույրերից մեկն է գրել իր տղայի հետ։ Ուրեմն այդ քրոջ պատգամներն եմ կարդում, ուզում ենք տպենք, էլի, որպես երախտագիտություն, որ այդ Այգաշյաղը իրանք տպեցին նրան, ինչ սքանչելի պատգամ է կանանց։ Մեղա Աստծո, բերանս թող չծռվի, մենակ կանանց էլի, աղջիկներին ու տղեկին։ Բայց ինքը նենց համեստ է գրում, որ ամոթը էլի տղամարդկանց սովորացնի, չէ՞, որ տղամարդիկ ամեն ինչ գիտեն։ Հայրեն ասաց, որ Շիմանը չգիտես։ Ուրեմն, այդ պատգամների մեջ գրում է, թե ինչ հետաքրքիր պտիր լինի մարդու կենցաղ, կյանքը, կենցաղավարական կյանքը, ընտանիքում, եկեղեցում, հասարակության մեջ և ներսը անձի կյանքը։ Մենք շատ ուզում ենք, որ այդ գիրքը աղոթատեղը կարդանք, դուք այնպես որոշ բորբոքվեք, հետո ձեզ տամ, թե չէ ուզում եմ այնպես տամ, ասում եմ, ձերի տված գիրքը էլի կարող չկարդան։ Չէ, չէ, ես ուրիշ բան։ Ամենուրյա պատգամ չի, հա՞։ Ինչ ես ասում։ Ինչ ես ասում։ Ասեմ, ամենուրյա պատգամները, ամենուր կարդալու համար։ Դա մի քիչ գիտեմ, էլի, հա։ Դրանից բացի ուրիշ բան կա, այդ ուրիշ բանն եմ պատմում։ Չես լսում։ Դու առաջ լավ լսում ես։ Ուրիշ գրքի մասին խոսքը։ Հա, ուրիշ գրածներ են ունի, էլի, որ ամենուր։ Այսինքն ինչ եմ ուզում ասել, ավետարանի խոսքը, Աստծո խոսքը, մեզ կյանք տվող խոսքը, եթե անկեղծ սրտից կարդանք։ Ուրեմն ես այսօր կհամարեմ, որ ես ասածս ձեզ տեղը հասեմ, եթե սրանից հետո ավետարանը կարդալուց կարճ աղոթք անեք, համբուրենք, հա, Աստվածաշունչը, կարդանք, խաչ անենք, հա, մեր խաչը ինչ է, գիտեք, դավանությունը։ Ես դավանում եմ Հայրը Աստված, Որդին Աստված և Սուրբ Հոգին Աստված, ամեն։ Տերը թող ամենքիս օրհնի։